Բարեկեցօր, դուք դիտում եք Մամբան հայերեն, տաղավարում ձեզ համար կրկին աշխատում է Անժելա Սարոյանը։ Թբիլիսիի Պարագրաֆ հյուրանոցում տեղի է ունեցել զբոսաշրջության և ավիացիայի ամփոփ հաշվետվության շնորհանդեսը։ Միջոցառումը բացել է Վրաստանի վարչապետը։ Ինչպես նշվել է շնորհանդեսի ժամանակ, այս տարի զբոսաշրջությունից ստացված եկամուտները կհասնեն 4 միլիարդ 5 միլիոն դոլարի, իսկ Վրաստանի միջազգային օդանավակայանները կսպասարկեն գրեթե 7 միլիոն ուղևորի։ Նիկա Մելյան մինչ կուսակցություն ստեղծելը ներկայացրել է ընտրական համարը։ Ինչպես գրել է Մելյան սոցիալական էջում, իր թիմն ընտրություններին կներկայանա 4 համարի ներքո։ Կարծում եմ, որ 4-ը մոտ ապագայում կդառնա պայքարի ու հաղթանակի, հաջողության ու առաջընթացի խորհրդանիշ, որը երկար ժամանակ կհաստատվի վրացական քաղաքական տիրույթում, գրել է Նիկա Մելյան։ Ընտրական համար 4-ը պատկանում է հանուն պետական ժողովրդի շարժմանը, որը հիմնել է Պաատաբուր Ճուլաձեն, իսկ կուսակցության նախագահ Նիկա Մաճուտաձեն է։ Թբիլիսիի վերաքննիչ դատարանը ուժի մեջ է թողել վարչապետ Իրակլի Կոբախիձեի մոր գործով առաջին հատյանի որոշումը։ Թամարզա Ալիշվիլին տվեր Պիրվելի հերուստաընկերությանը մեղադրում է ոչ պաշտոնական տեղեկատվություն տարածելու մեջ։ Թամարզա Ալիշվիլին լրագրողներ Նոդար Մելաձեից և Մակա Չիխլաձեից 5-ական լարի է պահանջել, իսկ հերուստաընկերությունից որպես բարոյական փոխհատուցում 5555 լարի։ Հերուստաընկերությունը պատրաստվում է առաջին հատյանի որոշումը բողոքարկել գերագույն դատարանում։ Հիշեցնենք, որ տեսանյութը, որի բովանդակությանը դեմ է արտահայտվել Թամարզա Ալիշուին, հեռարձակվել էր ՏՎ Պիրվելիի եթերով 2021 թվականի հուլիս ամսին։ Վրաստանի ներքին գործերի նախարարության աշխատակիցները վերջին շրջանում ձեռնարկված օպերատիվ որոնողական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում Թբիլիսիում և շրջաններում առգրավվել են ապօրինի հրազեն և զինամթերք, ինչի արդյունքում Բերմանը ենթարկվել 20 մարտ 4-ի նկատմամբ հարուցվել է քրեական հետապնդում։ Հանցագործությունը նախատեսում է 3-ից 7 տարի ժամկետով ազատազրկում։ Ապօրինի կերպով հրազեն և զինամթերք գնելու, պահելու և կիրառելու փաստերով հետաքննություն ընթանում է Վրաստանի քրեական օրենսգրքի 236-րդ հոդվածի 3-րդ և 4-րդ մասերով։ Վրաստանի պաշտպանության նախարարության վիրավոր զինծառայողների թիմը մեկնել է ԱՄՆ, որտեղ կմասնակցի օթային ուժերի խաղերին։ Թբիլիսիի միջազգային օդանավակայանում պարաատլետներին ճանապարհել են պաշտպանության նախարարը, փոխնախարարը և պաշտպանության ուժերի հրամանատարը։ Օթային ուժերի խաղերը կանցկացվեն Նևադա նահանգի Լաս Վեգաս քաղաքի ռազմաօթային բազայում։ Վրաստանի հավաքական մարզական մրցումներին մասնակցում է երկրորդ անգամ։ Պարատլետները բարեկամ երկրների վիրավոր զինծառայողների հետ կմրցեն 6 մարզաձևերում։ Ընդդիմության մի մասը չի ներգրավի կեղծ ազատական քարոշչությունից պաշտպանվելու մասին օրենքի նախապատրաստման աշխատանքներին։ Ընդդիմախոսները քննադատում են վրացական երազանքի նոր նախաձեռնությունը և այն անվանումն հետ։ Ընդդիմադիր պատգամավորները չեն մասնակցի նաև օրինագծի բովանդակության քննարկմանը, իսկ մեծամասնությունից նշում են, որ վտանգն իրական է և դա հաստատվում է կոնկրետ ուսումնասիրություններով։ Ըստ իշխող կուսակցության անդամների, նախաձեռնությունը կանխարգելիչ նպատակ ունի։ Արդյոք Սալոմեն Զուրաբիշուի ներումն կշնորհի Միխայել Սաակաշվիլին ազգային շարժումն ավարտել է նախկին նախագահին ներումն շնորհելու պահանջով ստորագրահավաքը և մոտ ապագայում փաստաթուղթը կուղարկվի Սալոմեն Զուրաբիշվիլին։ Ամենամեծ ընդդիմադիր կուսակցությունը պնդում է, որ Միխայել Սաակաշվիլին քաղ բանտարկյալ է և նախագահը պետք է ազատ արձակի նրան։ Իսկ իշխող կուսակցությունը նշում են, որ Վրաստանի օրենսդրության համաձայն ներումն շնորհել հնարավոր է միայն այն դեպքում, եթե դատական գործերի վերաբերյալ վճիռը կայացված է։ Իսրայելի պաշտպանության բանակի խոսնակ Դանիել Հագարը հայտարարել է, որ Մաքի մերձավոր արևելքում Պաղեստինի փախստականների օգնության և աշխատանքի գործակալության ավելի քան 450 աշխատակից իրականում Համասի զինյալներ են և արդեն դրա մասին զեկուցել են Մաքին։ Ինչպես նշել է Հագարը, դա այլևս պատահականություն չէ։ Իսրայելի պաշտպանության բանակի ներկայացուցիչի խոսքով Համասն օգտագործում է մարդասիրական կազմակերպությունները մարդկության դեմ հանցագործություններ կատարելու համար։ Մինչդեռ Մաքի Պաղեստինի փախստականների հարցերով գործակալություն աշխատակից ահաբեկիչներն աշխատավարձ էին ստանում միջազգային համընկերության կողմից։ Եվ թողարկման վերջում Ամերիկայի Միացյալ Նահանգներն աշխատում են Գազայի հատվածին մարդասիրական օգնություն տրամադրելու հնարավորինս շատ ուղիներ գտնելու ուղղությամբ։
Այս մասին ասել է ԱՄՆ պետքարտուղարության մամուլի խոսնակ Մեթյու Միլերը։ Նրա խոսքով Վաշինգտոնը լավատեսարան է տրամադրված Գազայի հատվածում ծովային օգնության միջանցքի հարցում, որի շուրջ ԱՄՆ-ն աշխատում էր։ Պետքարտուղարության խոսնակը նաև նշել է, որ Գազայի հատվածում ծնողները կանգնած են անհնարին ընտրության առջև, ինչպես կերակրել իրենց երեխաներին։ Այդ իսկ պատճառով ԱՄՆ-ն կենտրոնանում է օգնության ավելացման վրա։ Այժմ մենք նախատեսել էինք այսքան, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ վաղը, եղեք առողջ, աշխատենք խաղաղություն, շնորհակալություն ուշադրության համար։